Հարգելի բարեկամներ, այսօր եթեր 40 շարքի հոբելյանական հաղորդումն է, 25-րդ հաղորդումն է, և այն նվիրված է հեռուստատեսյան երախտավորներից մեկին, ռեժիսոր Արա Հարությունյանին։ Այս սենյակում նա կնքեց իր մահկանացուն, սենյակ, որտեղ նա աշխատել էր երկար տարիներ, բայց աշխատելով այդ սենյակում որպես գլխավոր ռեժիսոր սպորտային ծրագրերի, նա երբեք զգացնել չտվեց, որ ինքը գլխավոր է, զգացնել չտվեց, որ իրեն անհրաժեշտ է սեղան, իրեն հարկավոր է աթոռ, շատ համեստ, բոլորի նման կարծես շարքային լիներ, և շարքային լինելով հանդերձ նա երբի շատ գլխավոր էր իր մարդասիրությամբ, իր մարդամոտությամբ, իր շիտակությամբ ու ազնվությամբ։ Էդվին Գրիգորյանը Հայաստանի հեռուստատեսության առաջատար կինոօպերատորներից է։ Նա հեռուստատեսություն է եկել 1962 թվականին և երկար տարիներ աշխատել ռեժիսոր Արա Հարությունյանի հետ։ Սկսել ենք մեր աշխատանքային գործունեությունը իրարել 62 թվականից, երբ նա ուսանող էր և աշխատում էր հեռուստատեսությունում, երաժշտական հաղորդումների խմբագրությունում։ Իրար հետ դեռ այդ ժամանակահատվածից արդեն սկսել ենք աշխատել, մի քանի հոլովակ ենք նկարել իրար հետ երաժշտական։ Հետո անցել են տարիները, արդեն մարզական հաղորդումների խմբագրությունում, սկսել ենք իրար հետ պատրաստել հաղորդումներ սպորտի վերաբերյալ։ Եվ նրա մասին ինչ կարելի ասել, որ միայն լավը, որովհետև նա իրոք կյանքը սիրող մարդ էր, սիրում էր Երևանը իր բոլոր լավ ու վատով։ Նա չէր պատկերացնում Աբովյան փողոցը առանց Կարաբալայի, որի հետ անձամբ ծանոթ էր, գնում էր միշտ, անցնելուց, կողքից անցնելուց, անպայման պետք է ինչ-որ իրար մի ռեպլիկ անեին։ Նա էլ անտարբեր չէր Արայիկի նկատմամբ, անգամ անունն էր ճանաչում Արայիկի, լավ գիտեր, և միշտ անցնելուց ասում էր Արա մեծ արքա։ Նա չէր պատկերացնում օպերայի շրջակայք առանց Դալուլեի։ Անուններ եմ տալիս, որոնք ինչ-որ ձևով Երևան քաղաքին կոլորիտ են տվել, պատմություն է դա։ Նա չէ պատկերացնում Պրոսպեկտը առանց Սկվազնյակ սրճարանի և Կասկադը առանց Տեմուրանոցի։ Եվ ասեմ, որ նրա այդ անվանակոչումը ինքն է տվել այդ սրճարաններին, հենց ինքը սկսեց ասել, դա Սկվազնյակն է, սա Տեմուրանոցն է։ Նա չէ պատկերացնում Ռազդան կիրճը առանց Ռազդան մարզադաշտի, որտեղ նա սկսեց բավականին գեղեցիկ ձևով ներկայացնել ֆուտբոլները Հայաստանում։ Արդեն մեր օպերատորական և ընդհանրապես ստեղծագործական խոսքով ասեմ, մնագակամերնի պակազ էր գնում։ Արդեն աշխատում էին ՊՏՍ-ներ, ոչ երկու, ոչ երեք, այ 6-ից 7-ից մինչև 8-ը կամերաներ, որոնք տարբեր տեսանկյունների ցուցադրում էին, նա կարողանում էր մարզասերին, հեռուստադիտողին շատ գեղեցիկ ձևով ներկայացնել ֆուտբոլը։ Իհարկե այդ բանի մասին ոչ թե միայն մենք գիտեինք, հեռուստադիտողները, հեռուստաաշխատողները և հեռուստադիտողները, այլ նրա այդ ունակությունները նաև սկսեցին ճանաչել կենտրոնական հեռուստատեսությունում, և երբ 1977-78 թվականներին մեզ առաջարկեցին հեռուստատեսությանը, առաջարկեցին, որպեսզի հայկական հեռուստատեսությունը պատրաստվի օլիմպիական խաղերին, ցուցադրելու ջրացած մարզաձևը, որը ի դեպ ասեմ շատ ծանր մարզաձև է, ցուցադրելու տեսանկյունից, որովհետև դա տևում է 2-3 վայրկյան, իսկ պահերինը, որ ընդամենը 1-1.5 վայրկյան, և այդ պահը հարկավոր է որսալ և ցուցադրել այն գեղեցիկ այդ մարզաձևի ցուցադրել հեռուստատեսողին, որպեսզի հաջույք զգա, թե մարզաձևի կողմից, թե որպես մի գեղարվեստական մի ստեղծագործություն, որտեղ արվեստ, և նա կարողացավ այդ ամեն ինչը կոմպլեքս սարքել և ներկայացնել, և բավականին բարձր գնահատականի արժանացավ, և այդ բանից հետո նրանց սկսեցին հրավիրել արդեն կենտրոնական հեռուստատեսություն, որպեսզի ցուցադրի ֆուտբոլները Ֆինլանդիա SSR, Շվեյցարիա SSR, նա ցուցադրեց, նաև աշխատեց խոշոր մարզական մրցումների ժամանակ,
աշխատեց թեթև ատլետիկայի, ծանրամարտի, ազատ ոչիմ շամարտի, բռնցքամարտի մրցումներին, եւ այդ բոլորը կենտրոնական հեռուստատեսությամբ ցուցադրվելու Մոսկվայում եւ սովետական միության, նախկի սովետական միության այլ քաղաքներից։ Եվ նա հարգանք եւ շատ մեծ հարգանք էր վայելում աշխատողների կողմից։ Նա աշխատել այնպիսի հռչակավոր ռեժիսոր Յան Սադիկովի հետ, որը որ իրոք դա սովետական միության, նորից ասեմ, եւ հիմա արդեն Ռուսաստանի հանրաճանաչ ռեժիսորներից է մարզական, որի աշխատանքը մեծ ազդեցություն է թողել մնացած այն հեռուստատեսային ռեժիսորներից, մարզական ռեժիսորների վրա, որոնք որ շարունակում են աշխատել այդ բնակավարում։ Եվ Նիկոլայ Օզերովը, որը շատ լավ էր խոսում Առայիկի մասին, ուղղակի ասում է, ինքը ասում էր, «Он море, душа море, глаза небо»։ Եվ այդպես абстракт բաներ էր ասում Առայիկի մասին, ուզում էր մեկ լավ խոսք գտնել, ասում է, «Для тебя пока слов нету, что я могу тебе хорошее сказать»։ Եվ իրոք իր վերաբերմունքը, հարգանքը, ուրիշ բաներ էր, ոչ թե միայն մեծի հետ մեծ, փոքրի հետ փոքր, բայց բոլորի հետ հավասար։ Յան Սպարը եթե աշխատել, Ռաշմաջանի, Գյորգի Սարգսյանցի, Մասլաչենկոյի, Պիրետ Տուրինի, Կանանիխինի, Վլադիսլավ Սեմյոնովի, դույս մարդկանց հետ, որոնց հետ մենք բոլորս էլ դիտելով հաղորդում մարզական, հիանում էինք այդ մարդկանցով, և իրանց հետ աշխատելը ինձ թվում է յուրաքանչյուրից մեծ պատիվ էր դա։ Առայիկի մասին իհարկե շատ բան կարելի ասել, նա շատ հումորով մարդ էր, շատ։ Երևի դա էր իրան օգնում, որպեսզի կյանքին նայեր ավելի հետաքրքիր։ Նրա համար ոչ մի օր անպամած չէր, բոլոր օրերը նրա համար արևոտ էր։ Նա ասում էր, «Եթե ես դուս եմ գալիս, օրը լավ չի, ապա մեկին տեսնում եմ իմ մտերիմին, արևը դուս է գալիս ինձ համար»։ Դա յուրահատուկ մարդու համար է, բոլորի համար չի դա։ Նա շատ լավ էր զգում կյանքը։ Հումորով մարդը ես չեմ ուզում ինչ-որ երկարացնել, որովհետև իմ ընկերները, իր ընկերները բոլորը ինչ-որ կուզենան մի լավ բան ասել, որովհետև իրոք նա արժանի այդ բանին, իրոք նա վաստակել է այդ հարգանքը բոլորի կողմից։ Ես միայն մի դեպք պատմեմ, Ամիրյան փողոցում կանգնած էինք, շաբաթ օր էր, հրապարակի կողմից միշտ մեքենաների շարաններ էին գալիս, ձայնակցում էին մեկը մյուսին, բաց մեքենան էր, այն ժամանակ չայկա, նոր էին սկսել նկարահանել հարսանիքները, հարսանյանց հանդեսները, երկու գեղեցիկ զույգ կանգնած, մեկ գեղեցիկ զույգ կանգնած ավտոյի բաց ավտո մեքենա էր, ու մարդկանց ձեռքով էին անում, դիմացից գնում էր մի Նիվա, և հետևի դուռը, բագաժնիկը բաց էր, Առայիկը նայեց, աչքերը իրա կապույտ աչքերը ավելի պայծառացան, ասեց, «Այս զույգը շատ երջանիկ զույգ է»։ Ասի, «Արայք, դե հարսանիկա, որ մի զույգը հարսանյանցորը տեց երջանիկ չին»։ Ասմա, իրանք շատ երջանիկ են, ճանապարհին օպերատորի, որ իրանց նկարում են, կորցրել է, որտեղ դիվայի մեջ չեն նա, իսկ իրանք երջանիկ դրդապարում են բոլորը։ Դե ինքը տես պահեր ուներ, որսում էր և կարողանում էր իր ձևով ներկայացնել կողքինին, իր հարազատին։ Ափսոս, որ նա մեզ հետ չի, որտեղ նա այսօր հեռուստատեսյան, շատ պետքական մի մարդ կլիներ, որը որ այս անկախ Հայաստանում նա չկարողացավ իր ունակությունը, իր ստեղծագործական ճիշտ են ոլորտները մատուցի, որպեսզի էլ ավելի զարգանա մարզաձևը, որտեղ ինձ թվում է հեռուստատեսությունը, ինչ որ անում էր Առայիկ այն ժամանակ, դա բավականին մեծ տոնուս տվեց, սպորտը, ընդհանրապես սպորտը զարգանա Հայաստանում։ Պետքամը կարող եմ ասել, և շնորհակալություն, որ Առայիկին հիշում ենք հիմա բոլորս, և մեկ անգամ կներկայացնենք հեռուստատեսյան, և բոլորը նրան այն մարդիկ, ովքեր որ իրան գիտեին Արասուրելիչ, և նրան ասում էին «Կատու Առայիկ», որտեղ նա կենդանի էր, շատ էր սիրում, և անգամ վերջի կատուն, որը որ նա պահում էր տան, իրա մահից հետո անմիջապես երկրորդ օրը հեռացավ տնից, այլևս չէ գա, և նա շատ հետաքրքիր մի անուն էր, Շոկոլադ։ Այդ տարիներին գլխավոր խմբագիր էր աշխատում Հանրապետության վաստակավոր ժուրնալիստ Արշակ Անանյանը, որը այսօր մասնակցում է մեր հաղորդմանը։ Խնդրեմ։
Ինֆորմացիայի գլխավոր խմբագրությունում շատերն են աշխատել որպես գլխավոր ռեժիսոր. Էդիկ Բադալյան, Ռոբերտ Հովանեսյան, Արտյոմ Մխիթարյան, Արա Հարությունյան, բայց այնպես ստացվեց, որ մենք ավելի երկար աշխատեցինք Արա Հարությունյանի հետ. Բոլոր կարևոր միջոցառումների ժամանակ շարժական կայանի վահանակի մոտ կանգնած է լինում Արա Սուրինչը, Հարությունյանը, մենք սովորություն ենք անընդհատ Արա Սուրինչ ասելու. Ես ուզում եմ մի փոքրիկ օրինակ բերել, թե ինչպես նա մի անգամ շատ վիրավորված ու վրդովված էր. Ես ու Ֆելիքս Ավագյանը ստուդիայում ենք, Արայիկը Գերագույն խորհրդի նստաշրջանի, դահլիճի առաջին շարքում նստած է քաղաքի մեծ ձեռնարկությունից մեկի տնօրենը. Ճշմարիտ ասած պայմանավորենք անունը չտալ, որտեղ շատ տեղ բաներ ստացվել. Նա նստած էր մի չքնաղ գեղեցիկ լեդի հետ, շոկոլադ էր տալի, կոնֆետ էր տալիս, ժպիտներ էին փոխանակում, և անընդհատ այդ կադրը երևում էր եթերում. Ֆելիքս Ավագյանը զանգ տվեց, Արա Սուրենի, չես տեսնում, որ դրանք Գերագույն խորհրդի նստաշրջանով չեն ապրում, քանի անգամ պետք է կայելի դրանց բանը պատկերը եթեր տալ. Արային միշտ ուղեկցում էր նուրբ հումորը. Ասաց Ֆելիքս Ավագյանович, ես այդ կադրը տալիս եմ, որպես նրանք եթերում տեսնեն ու ամաչեն. Իհարկե Արա Սուրենիչը վրդոված էր, որովհետև նա նկարելու շատ կարևոր բան էր. Այդ մարդու կողքին կային դեպուտատներ, որոնք ուրեմն համակուշադրությամբ լսում էին զեկուցողներին, ելույթ ունեցողներին, նշումներ էին կատարում, ապրում նստաշրջանի կյանքով. Եվ ահա, երբ նստաշրջանը վերջացավ, սովորաբար ինչպես միշտ Արա Սուրենիչը բարձրանում էր ստուդիա, և դիմեց ինձ, թե դուք վաղ կուսակցական ժողովուրդ եք, դժբախտաբար թե բարեբախտաբար ես կոմունիստ չեմ. Ես ասել եմ, որ կենտրոնական կոմիտեից պատասխանատու մարդ է գալու. Այս հարցը սրությամբ դրեք է, որքան են դժվարեցնում նրանք մեր գործը, այն ժամանակ չէր թույլատրում, որ եթե տրվող ուրեմն այդ նստաշրջանից, հանրապետական ակտիվից, այս կամ այն միջոցառում լուսաբանելու ժամանակ, ինչ որ եթերում մեկը քնած լինի, մեկը կողմնակի զրույցով զբաղվի, նա պետք է ամեն ինչ ճիշտ, բաքուր, հստակ լիներ. Եվ հերոսատեսության այդ մոնտաժային սենյակում Ֆելիքս Ավագյանովիչի գործն էր դժվարանում, որովհետև անընդհատ այդ տխուր կադրերը պետք է ծածկվեին, պետք է ուրեմն ամեն ինչ այնպես լիներ. Ես հիմա նայում եմ Մոսկվայում դեպուտատները կամ ինչպես է գոչում ազգային ժողովի պատգամավորները, զբոսնում են, մանեն, դա կատեգորի կարգելված էր, դրա համար Արա Սուրենիչը շատ զայրացած էր. Եվ իսկապես ես մեր կուսակցական ժողովում շատ խոսեցի այդ մասին. Ասեցի, մեր գլխավոր ռեժիսորը դժգոհում է, չէ՞ որ այդ մարդիկ ժողովրդի ընտրյալներն են, դրամապետությունը նրանց դրամ է տալիս, նրանք պարտավոր են դա համարելու իրենց աշխատանքը. Դա ի՞նչ է, ռեստորան է, ի՞նչ է, ինչպես կարելի այդպես վարվել. Չիմայտ ասած մեր դիտողությունը տեղ էր հասել, ավելի ճիշտ Արա Սուրենիչի, և այդ մարդը մի անգամ տխուր այսպես բանտոնով ներողություն խնդրեց, որ ասեց, ես վայելուց չեմ պահել. Ինչ կարելի ասել, Արա Սուրենիչ սիրած աշխարհը մարզական կյանքն էր, մարզական աշխարհն էր, նա շատ էր սիրում սպորտային աշխարհը և կապված էր. Ես հիշում եմ մի այսպիսի դեպք, ուրեմն մեզ Մոսկվայից դիտողություն էին անում, մարդիկ են գալի, մասնագետներ, որ ֆուտբոլային հաղորդումներ, ռեպորտաժներ ինքան լավ չեք լուսաբանում, ինչ-որ իրենց նկատառումներ ունեին. Հիմա եկելա Բավարիայի ֆուտբոլային թիմ, պետք է Երևանի Արարատի հետ հանդիպում ունենա. Այդ հանդիպման ժամանակ, մինչ այդ մեզ ասեցին, որ ձեր կամերաները ճիշտ չեն դրած տեղը. Ես, Ֆելիքս Ավագյանը, Արա Հարությունյանը գնացինք ուրեմն դաշտ, մինչ այդ Կոմիտեի նախագահի միջոցով կենտրոնի մի քարտ օրին խնդրել էին, որ թույլ տա այդ կամերան դրվի այնտեղ, որտեղ անհրաժեշտ է. Եվ նրանք ասում էին, որ կամերան պետք է դրված լինի ուղիղ դաշտ հատող այդ գծի այդ ուղությամբ, որպեսզի և օպերատները լավ տեսնին դաշտը, և պուլտի մոտ նստած ռեժիսորը տեսնին դաշտը. Իսկ այդ ուղի դիմաց կառավարական լոժան էր, այդտեղ կատեգորի կարգելված էր կամերա դնելը. Մի խոսքով մեզ դժվարությամբ մեզ հաջողվեց ուրեմն դեր կամերան դնել, և երբ խաղեր շարունակվեցին հետագայում երկրի մասշտաբով, օրգանի աշխատողները մեզ այնտեղից այնպես շպրտեցին, որ պարզապես ինչպես երևանցիներն են ասում, տշեցին,
ծիծաղելի վիճակի մեջ ենք։ Հիմի արասունիշը ասում է, թե դե ինչպես հասկանալ, եթե միջազգային խաղ է, պետք է ամեն ինչ նորմալ լինի, կարգ ու կանոն լինի, իսկ եթե մեր տեղականներ կան, ասում է, պահանջները Մոսկովի են դառնում, պայմանները Երևանի են, դա ծիծաղելի բան է։ Արասունիշը նաև խիստ սերտ կապի մեջ էր կենտրոնական հերոսատեսեն հետ, հաճախ տեղի են ունենում օլիմպիական խաղեր, միջազգային կարևոր խաղեր, և հին Տոմարով ասած եղբայրական հանրապետություններից համապատասխան ուղակներից ծառայում էին ռեժիսորներ, որ այս կամ այն մարզաձևը լուսաբանեն, ու հրավիրում էր նաև Արա Հարությունյանը։ Ես պետք է ասեմ, որ նա բավականին գեղեցիկ դրսևորեց իրեն Մոսկվայում, գրամատաներ ստանում, շնորհակալություններ էին հայտնում այդ հաղորդումները լավ լուսաբանելու համար, և դա մեզ ուրախացնում էր որպես ընկերոջ, որպես իրան գործընկեր, որ նա այդպես գեղեցիկ է կատարում իրեն պարտականությունները։ Շատ-շատերի ուսուցիչն էր Արա Հարությունյանը, այդ թվում սպորտային մեկնաբաններ Սլավա Սարգսյանի և Արթան Թադևոսյանի։ Ես հիշում եմ մեր առաջին ռեպորտաժը, երբ Արա Սուրենիչի հետ սկսեցինք, դա Բաքվի Նևչի հետ հանդիպումն էր 1972 թվականին։ Պատկերացնում եք, առաջին անգամ ես եթերերի դուրս գալիս, և փաստորեն Արա Սուրենիչը այնպես տրամադրեց ինձ այդ հանդիպմանը, և հաղորդումից հետո այսպես փաթաթվել էինք միմյանց, ինքը ավելի շատ էր ուրախացել, քան ես։ Այնպիսի հումորով, այնպիսի մարդկային հատկանիշներով այնպես էր տրամադրում մարդկանց այդ ռեպորտաժներին, իսկական պրոֆեսիոնալի նման, և հետո շատ հումորով էր Արա Սուրենիչը։ Ես հիշում եմ, երբ Սովետական Միության փլուզումը երբ սկսվեց, այստեղ այս սենյակում նստած էինք, և տղաները խոսում են, գիտեք, այսօր քաղաքում բետերներ կան, տանկեր կան։ Եկել Արա Սուրենիչը ասեց, այդ բետերը որն է, ԱՍԲ-ն է։ Հումորով այդպես իր կյանքը շարունակում էր, և ցավալի է, որ այսօր Արայիկ իրոք մեզ հետ չէ, և ցանկացած ֆուտբոլային ռեպորտաժից առաջ ես անձամբ հիշում եմ Արա Սուրենիչին, հիշում եմ նրա ցուցումները խաղից առաջ, խաղի ընթացքում կադրեր էին պահվում, որ ասենք մեկնաբանը կարող էր չնկատել, նա ականջակալների միջոցով միանգամից հրահանգ էր տալիս, և հաղորդումը դառնում էր ավելի հետաքրքիր ու դիտարժան։ Եվ պատահական չէր, որ Մոսկվայից նույնիսկ հրավիրում էին Արա Սուրենիչին աշխատելու, ֆուտբոլի խաղերը ցուցադրելու, իսկ Մոսկվայում կային ճանաչված շատ ռեժիսորներ։ Պատկերացրեք, խաղում էին Մոսկվայի Սպարտակը և Դինամոն, կամ Կիևի Դինամոն և Բանակի կենտրոնական մարզական ակումբի թիմը։ Արա Սուրենիչին այստեղից հրավիրում էին Մոսկվա, դա շատ հաճելի էր, և հենց վերադառնում էր, Արա Սուրենիչի ցանկացած խոսք, ցանկացած դիտողություն ավելի էր ընդունելի դառնում։ Եվ դժվար է իհարկե պատկերացնել այսօր մեր խմբագրությունը առանց Արա Հարությունյանի, այդպիսի ռեժիսորից հետո շատ դժվար է գտնել մի այնպիսին գլխավոր ռեժիսոր որպես, և մարզական ռեժիսոր հատկապես ռեպորտաժների համար շատ դժվար է։ Երբ ես առաջին անգամ եկա հեռուստատեսություն, տակավին անփորձ մի երիտասարդ էի, չգիտե ինչ բան է հեռուստատեսությունը, չգիտե ինչ բան է սպորտը, Արա Սուրենիչը առաջիններից մեկն էր, որ Համլետ Ղուշյանին ասեց, այս երիտասարդը պիտի աշխատի։ Այդ ընթացքում մեկ ուրիշը կար նույնպես, համալսարանի մի ուսանող, մենք երկուսով ենք, այսպես ասած, թեկնածուներ խմբակցությունում, այո, փորձաշրջան էինք անցնում, և Արա Սուրենիչը Համլետ Ղուշյանին և Օլեգ Աղաջանյանին ասես, որ այս երիտասարդը պետք է աշխատի, ու փաստորեն ես աշխատեցի մարզական հաղորդումների գլխավոր խմբագրությունում, աշխատեցի որպես խմբագիր, բայց մի դեպք եմ ուզում հիշել, որ ինքը միշտ ինձ փորձում էր համոզել, որ արի դու խմբագիր մի աշխատի, դու պիտի ռեժիսոր աշխատես, ուրեմն Աբովյանում Կոտայքի խաղին էին գնացել, ինքը ռեժիսոր էր, և Վահեի, Հովանեսյան Վահեի հետ միասին մենք աշխատանք, գնացինք որպես խմբագիր, Վահեն ասեց գլխացավ ունեմ, չեմ կարող աշխատել, և առանց Արա Սուրենիչի ասելու ես նստեցի պետեսում պուլտի վրա աշխատելու, որպես ռեժիսոր,
երբ որ խաղը ավարտվեց, եթեր գնաց հաղորդումը, երևի հիմա Օլեկ Աղաջանյանը եւ Ֆելիքս Ավաքյանը կհիշեն այդ օրը, Տրուսկա ժողովի ժամանակ անպայման նշեց, որ այս անգամվա ռեպորտաժը շատ լավ էր, Վահիկը շատ լավ աշխատեց, եւ Արասուրենի չէ, չգիտեմ, ասեց, գիտես ինչ, ոչ թե Վահիկը աշխատեց, աշխատեց Վարդանը, ինքը աշխատեց որպես ռեժիսոր, ու միշտ ինձ ասում էր, արի դու ռեժիսորություն սովորի, ֆուտբոլի ռեպորտաժներին, միշտ ասում էր, արի իմ կողքը նստի, դու նստի, տես ինչ, ոնց են աշխատում, ֆուտբոլը ոնց պիտի ցուցադրեն. Այ, ցավում եմ, այո, ես աշխատեցի ընդամենը 4 տարի Արասուրենի հետ, ափսոս, այո, շատ ափսոս, այսօր մենք միասին պետք է աշխատենք եւ որպես ստեղծագործողներ եւ որպես մարդ, ես շատ կուզենայի, որ մեր կողքին լիներ Արա Հարությունյանը, նա մարզական հաղորդումների գլխավոր խմբագրության նահապետն է, այո, մենք պետք է սիրով իրոք Արայիկը, գիտեք, այնպիսի մարդ էր նախ եւ առաջ, որ մարդկանց մեջ լավն էր ուզում միշտ տեսնել. Ու եթե մենք այսօր հավաքված ենք այստեղ խմբագրությունում, աշխատում ենք, մեծ լումա ունի Արասուրենի չդրանում։ Պատահական չէ, որ Արա Հարությունյանի հիշատակի նվիրված հաղորդման մեջ մասնակցում է նաև մեր հանրապետության լավագույն ֆուտբոլիստներից մեկը Հովհաննես Զանազանյանը։ Արա Հարությունյանը, ինչպես մենք ֆուտբոլիստներս մեր բոլոր գիտակցական կյանքը այդ մեծ ֆուտբոլում որ անցկացրել ենք, մենք փաղաքշանքով ասում ենք Արայիկ, մեր իրոք ֆուտբոլի աշխարհի մեր լավ բարեկամն է եղել եւ նա, եթե կարող եմ ասել, որ միակ վկան, որը այդ բոլոր տեսաժապավենները ունեցել է ինքը, եթե որոցե մի հաղորդում էր պետք կամ որոցե մի դրվակ խաղային, մարզիչները անգամ դիմում էին, որպեսզի այդ տեսաժապավենը տեսնեն և ասենք վերլուծությունների ժամանակ խաղից հետո վկան հանդիսանալ մեր Արայիկը, ինքը եղել է միշտ մեզ հետ, մենք խաղը դաշտում, իսկ ինքը մեզ հետ իր տեսախցիկով, իր հետ միասին ընկերություն եմ արել, երկար տարիներ, մինչև իր կյանքի վերջը, եւ շատ բարեամբոր, շատ ազնիվ քաղաքացի էր, եւ շատ էր սիրել ֆուտբոլ, որտեղ ինքն իր երիտասարդ տարիները խաղացել էր, մեր թիմի եւ իմ լավ ընկերն է եղել։ Արա Հարությունյանը մի շրջապատված էր գործընկերներով, ընկերներով, բարեկամներով, բայց ամենամտերիմը Ֆելիքս Ավաքյանն էր։ Արայիկն իր երեւությամբ բարդ հանձնավորություն էր, ճիշտ է, արտաքնապես տպավորությունն այլ էր, բայց իրականում նա անզուր փոքի ուներ և տարապում էր, մեր ժողովրդի պատմության վերջին տասնամյակի իրադարձությունները նա միանշանակ չընդունեց, և երևի Թումանյանի հայտնի քարյակի տողը, թե երկու քարի արանքում, երկու դարի արանքում երևի լավագույնս դրսևորում է, արտացոլում է այն իրավիճակը, որ կյանքի վերջին տարիներին ուներ Արա Հարությունյանը։ Նա բանաստեղծական հոգի էր և թող բարձրագոտ չհնչի, երևի նա շատ հոգեկան աղերսներ ուներ Ռուս երկու մեծ բանաստեղծների, Մայակովսկու, Եսենինի հետ, ու իր եղերական վաղճանով նույնպես նա նմանվեց նրանց։ Արա Հարությունյանը իհարկե ճանաչված էր մեզանում ամենից առաջ որպես
մարզական հաղորդումների գլխավոր խմբագրության ռեժիսոր և մասնավորապես ֆուտբոլային ռեպորտաժների ռեժիսոր, բայց ես պիտի ասեմ, որ Արայիկը իծնե ինտելիգենտ էր և դեռ Գեհարվեստաթատերական ինստիտուտում ուսանելու տարիներին արդեն ընդունվել էր հեռուստատեսություն և աշխատում էր երաժշտական հաղորդումների գլխավոր խմբագրությունում։ Այնպես որ նա ինչպիսի լայն ընկերական շրջանակ ուներ մարզական աշխարհում, նույնքան լայն շրջանակ ուներ նաև երաժշտական աշխարհում։ Օրինակ հիշում եմ, 80-ական թվականներին Նոր տարվա արթիվ նրան շնորհավորական բացիկ էր ուղարկել Վիեննայից մեր երևելի դիրիժորներից Օհանդուրյանը, այսօրվա նման հիշում եմ, երկու էջանոց բացիկ էր, որ բացելիս երաժշտություն էր հնչում։ Արայիկը ուրախացել էր դրանից, հրճվում էր, բայց նաև տագնապում էր, նյարդայնանում, թե ինչու այսպիսի երաժիշտը պիտի հեռանա իր հայրենիքից և չաշխատի իր հայրենիքում, իր ժողովրդի համար։ Երաժշտության մարզում իր գիտելիքները նա դրսևորում էր անգամ, թող տարօրինակ չհնչի, լրատվական թողարկումներում։ Օրինակ, հիշում եմ 80-ական թվականներին, երբ 40-ամյակից հետո հաղթանակի սկսվեցին ամեն տարի լայնորեն նշել հաղթանակի տարեդարձը, մեզ հանձնարարվել էր ուղիղ ռեպորտաժ հեռարձակել հաղթանակ զբոսայգուց անհայտ զինվորի շիրմի մոտից։ Թատերականացված այդ միջոցառման մեջ ներառված էր նաև Ռուբեն Մաթևոսյանի կատարմամբ Ստաթյանի հայտնի «Մարտիկի» երգը։ Արա Հարությունյանը կենթանի եթերում այդ հրաշալի կատարմանը համար այնպիսի պատկերաշար ստեղծեց իր հրաշալի օպերատոր տղաների հետ միասին, որ կարող եմ ասել երևի այսօրվա, ինչպես ասում են, այդ կլիպները երևի դեռ շատ բան ունեն հասնելու համար այդ մակարդակին։ Նորքի բարձունքում նա գտավ ինչ-որ Սաղարթախի ծառերի տակ տուն, խցիկը դանդաղ այդ տնից հետեր քաշվում, կրկնակի էքսպոզիցիայով ցուցադրում էր այն մարդկանց, որոնք իրեն ճահելությունն են տվել, երիտասարդ տարիներին մեկնել են ռազմաճակատ ու անպայման երգել են Սաթյանի այդ երգը։ Ինչ վերաբերում է Արայիկի որպես մարզական ռեժիսորի կենսագրությանը, ապա պիտի ասեմ, որ այստեղ էլ Արայիկը ամուր հիմք ուներ։ Նախ նա ինքը երիտասարդ տարիներին պարապել էր ֆուտբոլով, լավ գիտեր սպորտը, սպորտի հոգեբանությունը, և դա նրան մեծապես օգնում էր ռեպորտաժները վարելիս։ Օրինակ, վերջին օրերս ես ռուսաստանյան թերթերից մեկում կարդացի հանրահայտ Կոտե Մախարաձեի հարցազրույցը, տված այդ թերթին, որտեղ Մախարաձեն պնդում էր, որ այն ժամանակ իրենց արգելվում էր ցույց տալ այն ֆուտբոլիստին, որը գոլ է խփել, այս ֆուտբոլիստի ուրախությունը։ Ինձ ճիշտ ասած դա շատ տարօրինակ է թվում, որովհետև կարծում եմ ամեն ինչ կատարման մեջ է։ Արայիկը որպես կանոն, երբ գոլ էր խփվում, նա դրան չէր ուշադրություն դարձնում, ավելի շատ ուշադրություն էր դարձնում հոգեբանական կողմին։ Նա ցույց էր տալիս առաջին հերթին դարպասապահին, որի պաշտպանած դարպասում հայտնվել է գնդակը։ Հետո կարող էր ցույց տալ մեր թիմի դարպասապահին, որը հակառակ տրամադրության մեջ է, իր թիմը գոլ է խփել։ Կարող էր ցույց տալ այն պաշտպանին, որի մեղքով գնդակ է խփվել, և նաև մեր անհոգ պաշտպանին հաջորդ կադրում, որ ուրախ է, որ իր թիմը գոլ է խփել։ Այսինքն նա գիտեր այդ հոգեբանությունը, շատ լավ գիտեր սպորտը, և դա նրան մեծապես օգնում էր ռեպորտաժներ արդյունավետ դարձնելու համար։ Եվ գիտեք, լինում էին դեպքեր, օրինակ մի անգամ կարծեմ Կիևի Դինամոյի հետ հանդիպման ժամանակ էր, երբ խաղն ավարտվեց ու նրան հետո հարցեցին, թե
ինչպես ավարտվեց խաղը հաշիվ, ինչպես էլ նա չկարողացավ ասել. Այնքան կլանված էր այդ ռեպորտաժով, որ քրտնած, թաշկինակով սրբելով երեսը դեմքը, նա նույնիսկ չէր իմացել, թե հաշիվ ինչպիսին է խաղի. Հետո ճիշտ ասած օրեր անց, երբ այս մասին նրան հարցրին, ասաց, այսօր լրաբերը կարդացել ես, ասի այո, ասես դե խնդրում եմ ասա, վաղը Երևանում ինչ եղանակ է սպասում, քանի աստիճան է լինելու, ես ասես չգիտեմ, չեմ հիշում, ասես նույնքերպ ես չեմ կարող հիշել, թե խաղն ինչպես ավարտվեց, գիտեմ, որ հաղթել են, բայց քան ինչ հաշվով, ես դա չգիտեմ. Ահա հատկություններ, որոնք կարծում եմ Արայիկին միայն ներկայացնում են լավագույն կողմերով. Կարծում եմ, որ իզնից առաջ, իզնից հետո նրա մասին խոսողները անպայման նշած կլինեն, որ նա մեծ հումոր ուներ. Անգամ ամենալուրջ բանը նա կարող էր այնպիսի նրբին հումորով ներկայացնել. Օրինակ, ես հիշում եմ տարիներ առաջ, այն ժամանակ Արփեն, այժմ Արփեն, այն ժամանակ Սվետլանա Մովսիսյանը որոշ նյութեր գրում էր, այնպես ասես դրանք դպրոցական շահադրություններ լինեին, Արայիկը դրանք նրբորեն հեգնում էր, նրբորեն դիտողություններ էր անում, բայց այնքան նուրբ, այնքան հումորով, որ որևէ մեկը դրանից նեղանալ չէր կարող. Նա գիտեր չափը և յոգ գնահատում էր բոլոր նրանց, ովքեր չափի զգացում ունեին. Կարծում եմ, որ Արայիկի բացը մի բաց է, որ դժվարդ է լրացվի, և ինձ թվում է նաև մազական հաղորդումների խմբագրության այսօրվա տղաները ինձ հետ համակարծիք կլինեն, համենայն դեպս չեն նեղանա ինձնից, եթե ասեմ, որ Արասուվերիչին առ այսօր փոխարինող չի գտնվել և հազիվ թե գտնվի. Հաղորդումը պատրաստել են Գարիկ Ղազարյանը, Երվանդ Պետրոսյանը, Արա Փարսյանը, Կարեն Գրիգորյանը։